Շարքային Սամվել Մակարյանը ծնողներին, սիրած աղջկան ու ընկերներին գրկախառնվելու համար ևս 10 օր ունի։ Լավագույն ծառայության համար նա այսօր պարգևատրվեց Սուրբ Սարգիս զորավարի խորհրդանշական խաչ զարդապատկերով և 10-օրյա արձակուրդ ստացավ։ Արդեն երրորդ տարին Սուրբ Սարգսի տոնին Արարատյան Հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ գերաշնոր Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը պարգևատրում է առաջնագծում ծառայության ընթացքում աչքի ընկած ժամկետային ծառայողներին։ Այս տարի ընտրվել էին 22 զինվոր։ Պարգևատրման մասին Մամվելն իմացել է 15 օր առաջ։ Ուրախացել է լուրը միանգամից ծնողներին ու սիրած աղջկան հայտնել, թե ծառայակից ընկերներից ինչով է տարբերվել և լավագույնը համարվել, համեստ զինվորը լռում է։ Նրա համար սահմանին կանգնած յուրաքանչյուր ոք, շարքայինից մինչև բարձր սպայակազմ, արժանի են պարգևի։ Բոլորն են լավագույնը, այնտեղ առանձնացված ես չեմ ասում, լավագույնը, վատագույնը չկա, սաղն է, լավագույնը որոշով կանգնած են։ Մեկ տարվա ընթացքում Մամվելը շատ է փոխվել, ինքն էլ է զգում, բնավորությունը, հայրենիքի նկատմամբ վերաբերմունքը, անգամ շարժու ձևը, մոր աչքն էլ է փոփոխություններ նկատել։ Առկան է դարձել, ավելի տղամարդ, ավելի խիզախ։ Դժվարություններ կան, բայց դժվար չի, հաղթարելը լինում այլ է։ Դժվարությունը կարոտն է, ընտանիքի կարոտը, որ հաղթարեցի, մնացածը հաստատ ամեն ինչը կարաս հաղթարեցել։ Դժվարությունները հետևում թողած ու ծառայության ժամկետը կիսած Մամվելը օրերը չի հաշվում։ Փոխարենը մայրն ու սիրած աղջիկն են օրացույց պահում։ Օրացույցի օրերը չնչում են պարտադիր։ Բանակում զինվոր ունեցող մայրը 1 տարի է քունը կորցրել է։ Ամեն օր գլուխը բարձին դնելիս մի բանի մասին է մտածում։ Աստուծ խնդրում է խաղաղություն բոլոր զինվորներին, բարի վերադարձ բոլորին, անխտիր, բոլորն է մերն են։ Ես ուզում եմ բարի ծառայություն մաղթել։ Ուզում եմ, որպեսզի և դուք և հազարավոր հայ զինվորներ վերադառնան տուն, ընտանիք կազմեն, որովհետև իրոք դուք արժանի եք և լավ կյանքի, և հարգանքի։ Պարգևատրված 22 զինվորների անձնական գործին նախագահը հպանցիկ ծանոթացել է, գիտի գերազանց ծառայողներ են, նրանց ու ծառայակից մյուս բոլոր զինվորներին վստահեցնում է, պետությունը ոչ միայն նրանց ծառայության կարիքն ունի, այլև նրանց կողքին է։ Ուզում եմ, որ դուք մշտապես գիտակցեք, որ մեր ժողովրդի հավերժության ճանապարհին, ահա այս հատվածում ձեզ է բախտ վիճակել, պաշտպանելու մեր սահմանները։ Իրոք դա բախտավորություն է, իրոք մեծ պատիվ է։ Եվ ես շնորհակալ եմ ձեզ, իդեմս ձեզ հազարավոր հայ զինվորներին, ովքեր պատվով են կատարում իրենց այս պարտքը։ Նախագահը երախտագիտություն հայտնեց նաև զինվոր ունեցող բոլոր ծնողներին քաջարի զավակներ դաստիարակելու համար։ Շատ լավ հասկանում եմ, թե ինչպիսի դժվարություններով դուք պահպանել, մեծացրել եք այս տղաներին, հազարավոր տղաների, և մի կողմից հպարտությամբ, մյուս կողմից սրտի թրթիռով եք ուղարկել հայկական բանակ։ Հայ կնոջ, հայ մոր պատմական առաքելությունն է սա եղել։ Հակառակ պարագայում մենք կմնայինք պատմության ճանապարհներին, այնպես, ինչպես մնացել են բազում ժողովուրդներ։ Հայոց հողի բոլոր զինվորների անունը ուզում եմ հավաստիացնել, վստահ եղեք։ Արունով գծված մեր սահմանները անառիկ եւ անսասան կպահենք։ Մինչև պարգևատրումը ծառայության ընթացքում աչքի ընկած 22 զինվորները Սուրբ Սարգիս եկեղեցում մասնակցեցին զորավարի տոնին նվիրված հանդիսավոր միջոցառմանը, որի ավարտին զինծառայողներն օրհնություն ստացան մայրաթորից բերված Սուրբ Սարգսի մասունքակիր աչով։ Ազնիվ Կարապետյան, Նարեկ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։